Paris Rego. Կամ Paris Luis. Ժամերը խախտված են, միշտ բարի երեկոյով գտիմեի ցեզի, քանի Եվրոպայի մեջ կգտնվեի, բայց այսօր Կանադայի մեջ եմ սերով, արդեն մեր մոտ լույս է, և անով համար ցեզի բարի լույս սկսեմ, բայց բարի Ռիգուն մեր Հայաստանի ժողովրդի մոտ, որոնց մոտ արդեն ուշ գիշեր է բարգելու կպատրաստվին, և Երանի եմ դալիս ձեզ, որ այդ հնարավորություն ունեք կոնե կարոս լսելու կամ ասո խոսքը լսելու, նախքան անգողին քնալը և մանավանդ, որ այսօր մեր նյութը դարձյալ դերունական աղոթքն է, և դա ամենե կարևոր աղոթքն է մեզ քրիստոնյաներիս, նախքան անգողին քնալը և մեր աչքերը փակելը։ Պարկենք դալիս Աստուծո, որ հագարակ հերավորության, բայց մեզ արիտը դալիս է, կամ ավելի արևմտահայերեն խոսիմ, ավելի ճիշտ լալու համար, Աստված մեզի միշտ արիտ կուտա բոլոր բարականերուն և բոլոր վիճակներում, որպեսի մենք իրեն հետ լանք և իրեն մոտ լանք, և հերավորությունները ոչ մեկ արգելք են, որ մենք անոր հայրությունը, ինչի մասին, որ խոսեցանք անցյալ անգամ և այսօր անգամ ևս անոր պիտի անդրադառնանք, անոր հայրությունը վայելելու ամեն տեղ, ուր որ լանք, անիկա մեզի այդ հնարավորությունը գուտա ըսկալու, թե ինք մեր երկնավոր հայրն է և ինք միշտ մեզի հետ է և մեզ չի լքեր։ Անգամ ևս, սիրելիներ, գողջունեմ ձեզ Կանադայի Տորոնտո քաղաքեն, որտեղ այսօր գտնվիմ, և հավանաբար հայտարարություններն ալ հետևեցակ, թե այսօր Տորոնտոյի մեջ ելույթ պիտի ունենանք ազգ բեդություն, և ուր է հայաստանյայց եկեղեցին, ուր է հայ եկեղեցին, այս թեմայով է, որ պիտի խոսվի, սակայն այսկե մոտավորապես 7 կամ 6-7 ժամեր ետք է, որ պիտի խոսվի, բնականաբար այդ ելույթը պիտի ցայնակրվի, սակայն որովհետև շատ ուշ ժամերում պիտի ելա Հայաստանի և Եվրոպայի ժամով, YouTube-ով պիտի սպրվի և Facebook-ով պիտի սպրվի, այնպես որ բոլորդ վաղը, երբ որ արթնակ, գրնակ հանգիստ, նայիլ և լսել մեր այդ տեսանույթը կամ այդ բանախոսությունը, որ դեղի պիտի ունենա այսօր։ Սակայն այսօր, ինչպես որ ձեզի անցյալ անգամ բացատրեցի, ներողություն, մենք հայրմերի մասին պիտի խոսինք, խոսեցանք հայրմերի մասին և կենտրոնացանք հայր բարի հասկացողության մասին, և բավական խոսեցանք այդ մասին, սակայն այդ տեսանույթեն ետք ես անդրադարձա, որ շատ բաներ կային, որոնք մորցա ասել, մորցա ձեզի այդ մտքերուն մասնակից դարձնել, և անոր համար այսօր անգամ ևս պիտի շարունակենք մեր զրույցը դերունական աղոթքի առաջին և կարևորագույն բարի մասին, որ է հայր մեր։ Ձեզի խոստացած էի եգո անգամին պիտի խոսինք, որ հերգինս ես, այսինքն այսօր այդ մասին պիտի խոսեի, սակայն ինչպես ասի, որովհետև շատ բացթողումներ եղան և կարևոր գետեր չբացատրեցի այդ հայր բարի մեջ, անոր համար այսօր նաև այդ մասին պիտի խոսիմ, պայճկիչմը ավելի գարչ, նկատելով, որ պետք է շուտով շարժիմ արդեն մեր եկող բանախոսության։ Հետևաբար, ինչպես միշտ մեր սովորությունն է, եկեք այսօր նաև մենք դերունական աղոթքով սկսինք, հայրմերով սկսինք, անգամը ևս ասեմ, սա իմ ցախ ցերկն է, սա իմ աջ ցերկն է։ Դակավին մարդիկ կսեն, թե դերայրը ինչու ցախ ցերկով գխաչակնք է,
Դարձյալը ասեմ, որ դեր այրը աջ ձերքով գխաչագնք է, սակայն որովհետև կամերան դարբեր ծույց կուտա, անոր համար է, որ դուք ծախ ձերքով գտեսնեք, այսին հիմա եթե ծախով ունեմ, բիդի իսեք, որ ճիշտ է, սակայն ճիշտ չէ, այնպես որ այդ գետը խնդրեմ, այլևս այդ մասին քրարումներ թող չլան, և հարցնողներ կամ քննադատողներ թող չլան, սկսենք մեր դերունական աղոթքով, Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգին ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերգին ես հերգի։ Ըս հաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց բարդաբանած, և մի դանիր մեզի փորձություն, այլ փրկիա մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և բարք հավիդյանս հավիդենից, ամեն։ Ուրեմն, անցյալ անգամին խոսեցանք հայր իմաստի մասին և մեջ բերեցի խոսքը մարգարեութենեն, որ գսե, աստված գսե, եթե ես հայր եմ, ուր է իմ բադիվս։ Հետևաբար աստված սիրելիներ մեզ գնդունի որպես որդիներ։ Մեր բոլոր տերություններով, մեր բոլոր մեղքերով, մեր բոլոր հանցանքներով, և բնականաբար մենք որպես քրիստոնյաներ այս բոլոր տերություններում մեջ, մենք չենք ուրանար աստուծո հայր լալը։ Սակայն մենք գթերանանք աստուծո հետ մեր հարաբերության ընդմեջեն, առոր պետք եղած բադիվը և հարկանքը ընձայելը որպես հայր։ Հետևաբար աստված գիտե մեր դգարությունները, աստված գիտե, թե մենք ինչքան ալ գադարելիության ցկտինք, անպայմանորեն պիտի ունենանք թերություններ։ Սակայն այդ թերությունները բնավ և երբեք պատճառ պիտի չլան կամ արգելք պիտի չհանդիսանան մեր և աստուծո միջև այդ հայր և որդի հարաբերությունը չեղյալ համարելու կամ դգարացնելու և կամ մեզ աստուծո որդեքիր լալեն հերացնելու։ Քանի որ այդ շնորը մեզի մեկ անգամ դրվեցավ, երբ որ մենք մգրդվեցանք Հիսուս Քրիստոսով։ Երբ որ մենք ավազանի մեջ մգրդվեցանք, մենք եղանք ձնվածներ երգինքեն, մենք ձնանք հորմեն։ Հետևաբար այդ ձնունդը ժամանակավոր չէ, այդ ձնունդը ենթագա չէ չեղյալ համարվելու կամ այդ որդեգրութենեն դուրս դրվելու։ Եվ ճիշտ ասոր օրինակը, գենթանի օրինակը, մեր աշխարական հասկացողությամբ մենք նաև երբ ունինք որդիներ, երբ ունինք հայրեր, բնավ և երբեք այդ որդիության այդ քաղափարը կամ այդ ճշմարտությունը բնավ և երբեք մեզ մեջ չի առնվիր։ Աշխարի մեջ կան շատ մզավակներ և այսօր մանավանդ շատ-շատ են, որոնք հերացած են իրենց հորերեն, կամ պետք եղած բադիվը և հարկանքը չեն ընձայեր իրենց հոր։ Սակայն անով հանդերձ մենք չենք հանդիպած հորմը, որ ինչքան ալ իր զավակը վատը լա, թե հայրը ասե, թե այս զավակը այլևս իմ զավակը չէ։ Այսինքն եթե նույնիսկ ասե որոշ պայմաններու փերումով վիրավորված մեկ բահին, սակայն անիկա անպայմանորեն գանհետանա այդ զգացումը, այդ փարգությունը գանհետանա, և հայրը անպայմանորեն կփնտրի,
որ իր զավակը անգամ եւս վերադառնա իր քիրկը։ Եվ եթե մենք որպես չարեր, ինչպես որ մեր դերը մեզի գոչե, գսե եթե դուք չարեք եւ ձեր զավակներու մասին այսպես կմտածեք, հավա ինչպես ձեր երկնավոր հայրը, որ բարի է եւ երկնքի մեջն է։ Եվ այս օրինագին հետևելով կամ այս օրինագին որպես խոսք, մենք կտեսնենք ավետարանի մեջ մեր դերը գսե, ով է ձեր մեջ այն հայրը, որ եթե իր զավակը իր մե հաց ուզե, քար գուդա իրեն, կամ երբ ցուկ ուզե, իրեն օձ գուդա։ Եվ իսկապես այս խոսքերը անըմբռնելի են։ Մենք չենք հանդիպած այսպիսի հորմը, երբ իր զավակը անոթի է լա և հաց ուզե, իրեն քար դա, կամ ցուկ ուզե, իրեն օձ դա։ Եվ մեր դերը Քրիստոս այս խոսքերով անգուզե մեզի հասկացնել, թե դուք ինչքան ալ այդ գիտակցությունը ունենաք և արժևորեք հայր և որդի այս հարաբերությունը ձեր, Աստված անգյալ ավելին է, որովհետև Աստված ոչ թե միայն մեզ ստեղծած է, Աստված ստեղծած է մեր մարմնավոր այդ հայրը և իր մեջ ցանած է, իր բնության մեջ, էության մեջ ցանած է այդ հայր ըլալու վսեմ այդ անունը, և այդ անունն է, որ գբարդավորե զավակը հնազանդիլ իր հոր և սիրե իր հոր, և նույն ձևով գբարդատրե հայրմը սիրե իր զավակը և չհրաժարիլ իր զավակը։ Եվ անշուշտ է ասեմ, այս հայր սկացումը կամ ձնող լալու սկացումը մասնավորապես դրված է մարդ արարածին, բայց երբ մենք մեր շուրջ նայինք և գենտանական աշխարի մեջ դիտենք այս օրինակները, և օրինակները շատ-շատ են, այդքան փոքր ֆիլմեր Facebook-ի վրա գտրվին, և այնտեղ գտեսնենք նաև, թե նույնիսկ անասունները այդ ձնողի սկացումը, այդ հայր լալու սկացումը գարժևորեն, ճիշտ է, ոչ համազոր հասկացողությամբ և գիտակցությամբ, սակայն այդ հասկացողությունը գա։ Հետևաբար մենք անասուններեն ալ ավելի գիտակցինք այդ հորը բարդականության և իմաստին, այդ հասկացողության, սակայն մենք դագավին թերացած ենք այդ բարդականության մեջ։ Եվ երբ փախտադենք մենք մեզ Աստուծո հետ, որպես ամենագալ, որպես մեզ ստեղծող, որպես մեր երկնավոր հայրը, այն ժամանակ մենք գրնանք գիտակցիլ, թե Աստուծո համար մենք ինչ մեծ կարևորություն ունինք և ինչ մեծ արժեք ունինք, և անիկա մեզ գխնամե, անիկա մեզ գբահե, և մեր արժեքը անոր մոտ շատ ավելի է, քան այս աշխարի ամբողջ ստեղծագործությունը։ Կարևոր մեկ կետ մգա, որում մասին անցյալ անգամին խոսեցա, սակայն անոր մանրամասնության չանցա։ Եթե կհիշեք, ես ձեզի խոսեցա անարակ որդիի մասին, և այդ փող հարաբերությունը նմանցուցի Աստուծո և մեր միջև եղած այդ հարաբերության։ Սակայն մեկ կարևոր կետ մգա, որուն մորցա անդրադառնալ։ Այդ անարակ որդի արագին մեջ մենք տեսանք, թե երբ զավակը վերադարձավ, ասի ցեզի, որ ինքը ոչ մեկ բան չխոսեցավ, արի չունեցավ ոչ մեկ բան խոսելու, ինչու, որովհետև հայրը իրեն այդ արիտը չդվավ։ Ինչ հրավ հայրը, ու ագի գսե վազեց
և պատտվեցավ իրեն։ Լավ, այս բատմագան բահը, այս բատմագան այս արագի մեջ, որովհետև շատ մը գիտնականներ, շատ մը աշխարհական մարդիկ, նույնիսկ անհավատ մարդիկ, գսեն, եթե ամբողջ Սուրբ Գիրքի մեջ ոևէ մեկ այլ բան քրված չլար, բացի այս անարագ որդի արագը, արժե հավատալ և արժե որդեգիր դառնալ Աստուծո և Քրիստոսի։ Այս արագին մեջ մենք կարևոր մեկ տասմ ունինք սորվելու։ Երբ որ մենք աղոթքի գմտնենք և պիտի աղոթենք, մենք միշտ պետք է պատկերացնենք անարակ որդի վերաթարցը իր հոր դունը։ Ինչու՞, քանի մենք այդ աղոթքի բահուն մենք կվերաթարնանք մեր հորը դունը։ Ամբողջ օրվա ընթացքին մենք անօրենություններ գաբրինք, մեղքեր գաբրինք, գամա գամ ագամա, և երեգոյան, երբ որ կվերաթարնանք դուն, և երբ որ աղոթքի բահը գուկա, մենք պետք է պատկերացնենք այդ բահը, թե անարակ որդին հայրը ինչպես ընդունեց իր որդին։ Եվ ճիշտ միևնույն պատկերն է այդ առօրյա մեր կյանքեն յետք, երբ ձունգի գուքանք Աստուծո առջև, Աստված որպես անարակ որդի հայր, որպես մեր հայրը, չսպասեր իսկ, որ մենք իրեն ասենք դեր, այսօրվան իմ գադարած մեղքերուս և տերություններուս մեջ, իմ անարագությանս մեջ, ես երբ եկած եմ այստեղ, ինքս արժանի չեմ սեբեր քեզի որպես հայր գոչելու, ինքը թույլ պիտի չդա, բայց նա թույլ չի դար, որովհետև ինքը սրդերը քնող Աստված է, և ինքը գիտե թե մեզ մե յուրաքանչյուրը, երբ գմոդենա, երբ ձունգի գուկա իր առջև, գգարտա մեր սկացումները, և գգարտա մեր սրդի խորքերը, և գարձեք թե մեզի գսե դղաս, թում բետ չունիս խոսելու, թում բետ չունիս արդահայդվելու, ես գսպասեի, որ թուն այս կու մոլորութենետ վերաթարնաս, գսպասեի, որ այս առորյա կու դակնավետ, այս առորյա, այս աշխարի բաջարած կայտաղություններեն վերջանաս, վերաթարնաս, ես բադրաստ եմ և բադրաստված եմ քեզի թիմավորելու, քեզի պատտվելու և ասելու, որ թուն բարի եկար կու հորը դունը, և այդ ամեն ինչը, որ թուն գադարած ես օրվատ մեջ, անիգա քեզի ներված է։ Հայրմերը, սիրելիներ, մեկ կարևոր ճաշմն է, գերագուրմն է, որում մեջ կբարունագե բոլոր տեսակի վիտամինները։ Այսինքն, մեզ մեջ շատեր այսօր կմտածեն, թե ինչպես իրենց առողջությունը ապահովեն։ Ոմանք միայն փանչարեղեն գուտեն, ոմանք միս երբեք չեն ուտեր, միայն ցուգով կբավարարվին, ոմանք բդուղներու տեսակներ կփնտրեն, որպեսի պետք եղած վիտամինները առնեն, և ոմանք ալ թեղարանեն, թեղահատիկներ կառնեն, որպեսի պետք եղած վիտամինը առնեն։ Տեսեք, մենք մեր մարմնական առողջության շատ մտահոգված ենք և դարված ենք անոր բահբանությամբ, և թերացած ենք մեր հոգևոր կյանքի, մեր հոգիի առողջությամբ։ Ինչպես որ մեր մարմինները պետք ունին նյութական վիտամիններու, մեր հոգիները նաև առավել ևս կարիք ունին, որովհետև մենք մեր մարմինները, նյութական մարմինները, ինչքան ալ խնամենք,
Ինչքան ալ բահբանենք, պիտի մեծնանք, պիտի ձերանանք, և այս մարմինի անդամները այլևս իրենց բարդականությունը պիտի չգարենան կատարել այնպես ինչպես որ պետք էր կամ այնպես ինչպես որ երբ երիտասարդ էին։ Եվ ի վերջո մենք պետք է գիտակցենք մեկ ճշմարտությանը, թե ինչքան ալ մեր մարմինները մեզի համար կարևոր են, այս մարմինները հավիտենական պիտի չմնան։ Այս մարմինները հողին պիտի հանձնվին, և ինչպես որ հող էին, հող պիտի դառնան։ Սակայն մենք շատ հաճախ այս մասին չենք մտածեր։ Տեսեք, բելգիացիները գեղեցիկ խոսք ունին, գսեն՝ միակ ճշմարտությունը, որ ճշմարտություն է, միակ ճշմարտությունը, որ ապահով գիտենք, որ ճշմարտություն է, կհավատանք, որ դա ճշմարտություն է, որովհետև ամեն ինչը գրնա ճշմարտությունը, լալ գրնա սուդը լալ։ Միակ ճշմարտությունը այն է, որ մենք պիտի մեռնենք։ Եվ մեզի քրիստոնյաներուս պետք է գիտակցենք և սա պահենք մեր ենթագիտակցության մեջ, մեր ամենօրյա կյանքի մեջ, որ մեր մարմինները պիտի փճանան, հող պիտի դառնան, սակայն մեր հոգիները հավիտենական են։ Եթե մենք դա ունենանք մեր ենթագիտակցության մեջ, հավատացեք, որ մենք շատ ավելի քիչ մեղքեր պիտի գործենք, որովհետև ամեն մարդ գուզե, որ հավիտենական ապրի։ Ամեն մարդ կուզե, որ հավիտենականություն վայելե։ Եվ այդ հավիտենականությունը դրված չէ մեր մարմնավոր էության։ Անիկա դրված է միայն մեր հոգևոր էության։ Եվ կարևոր մեկ գեդերեն նաև մեկն է, որում մասին ես մորցա անցյալ անգամին անդրադառնամ, թե երբ մենք դերունական աղոթքը գարդասանենք, մենք կսենք «Հայր մեր»։ Եվ հարցումը թույլատրված է, որ ես, երբ առանցին եմ, ասեմ «Հայր իմ», «Ով իմ հայրս», «Ով իմ երկնավոր հայրս»։ Արգելք չկա, սակայն մեր դերը, երբ մեզի սորվեցուց այս դերունական աղոթքը և ասավ, երբ աղոթես, ասե «Հայր մեր», այստեղ այս խոսքի մեջ ներպակված պայման մգա։ Ինչ է այդ պայմանը։ Երբ որ մեր դերը գսե, ասե «Հայր մեր», անոր մեջ մեզի ըսելիք շատ բաներ ունի։ Այսինքն, ես միայն քու հայրը չեմ, այո, դու իմ որդիս ես, դու միայն իմ որդիս ես, բայց ես միայն քո հայրը չեմ, այլև ես բոլորին հայրն եմ։ Լավ, ասի հասկնալի է, սակայն մեկ ուրիշ պայման մգա, որ այս բառը մեզ գտնե պատասխանատվության մը առջև։ Երբ որ մենք զաստված հայր գոչենք և գսենք «Հայր մեր», մենք գգիտակցինք, թե որպեսի աստված լա իմ հայրս, ես բարդավոր եմ ընդունիլ բոլոր մարդիկը, իմ շրջավատիս մեջ ապրող բոլոր մարդիկը, իմ ընկերություններս, իմ ընտանիքիս անդամները և մանավանդ նույնիսկ զիշտ չսիրողները, զիշտ ադողները, ես բարդավոր եմ անոնց նաև ընդունիլ որպես Աստուծո որդիներ։ Եվ եթե ես գնդունիմ
հայրը, որպես իմ հայրս, եւ գնդունիմ մարդկության բոլոր տասագարքի պատկանող անդամները, որպես Աստուծո որդիներ, այդ ինքնաբերաբար գուկա այնտեղ, որ բոլոր մարդկությունը իմ եղբայրներս են, իմ քույրերս են, ինչու, որովհետև մենք ունենք ընդհանրական մեկ հայրը, որ բոլորին հայրն է, եւ անոր համար ես զինք կգոչեմ հայր մեր, եւ այդ հայրն է, որ մեզ գհավաքե մեկ ընտանիքի մեջ, եւ մենք զանոնք կգոչենք որպես եղբայրներ եւ քույրեր։ Այսինքն ես չեմ գրնար զաստված հայր գոչել, եթե չընդունիմ իմ եղբայրս կամ իմ ասկագիցս կամ իմ բարեկամս կամ իմ ծանոթս կամ զիս ադողը կամ զիս անիծողը, հալածողը, ես ծանոթ չեմ գրնար չընդունիլ որպես եղբայր։ Եվ մեկ այլ գեդիմը նաև անդրադարձ կունենա մեզի այս հայր մեր բարը, եւ որ գսեմ հայր, ես այնտեղ բարդավոր եմ մտածել նաև իմ եղբայրներուս եւ իմ քույրերուս մասին, որոնք ծնան միևնույն ավազանեն, որ մե ես ծնամ։ Այսինքն այդ բահուն ես բարդավոր եմ հիշել բոլոր այն իմ եղբայրները եւ քույրերը, որոնք նեղության մեջ են, դժվարության մեջ են։ Ես բարդավոր եմ հիշել ես բարդավոր եմ հիշել Սուրիայի իրավիճակը եւ այնտեղ իմ ասկագիցներուս ապրած դժվարությունները եւ նեղությունները։ Ես բարդավոր եմ հիշել այն երկիրները, որոնց մեջ երկրաշարժ եղան։ Ես բարդավոր եմ հիշել մեր Հայաստանի սպիտակի կամ Լենինականի կամ այդ շրջաներու մեջ եղած երկրաշարժներու զոհերը, որոնք մինչև այսօր գաբրին անապահով վիճակի մեջ եւ գաբրին թթխիտներու մեջ, թիթեղե դուներու մեջ։ Այս հայր մեր բարը մեծ պատասխանատվության մտակ գտնե մեզ մեր յուրաքանչյուր, այսինքն գիտակցելու եւ հասկանալու մեր որդեգրությունը Աստուծո, ըմբռնելու հորը հայր անվանումը մեզի որպես քրիստոնյաներ, եւ ընդունելու բոլոր մեր շրջապատի, մեր եղբայրության, մեր ասկակցության բոլոր հարցերը եւ դժվարությունները, եւ այդ բոլորը մենք մեկ բարի մեջ, հայր բարի մեջ գբերենք այդ բոլորի դժվարությունները, բոլորի մտահոգությունները եւ նեղությունները, եւ գտնենք Աստուծո ոտքին առջև, ասելով. Դեր ես քեզ հայր իմ չեմ գոչեր, ես քեզ հայր մեր գոչեմ, եւ ինձի հետ բերած եմ նաեւ իմ բոլոր եղբայրներուս եւ քույրերուս հարցերը եւ աղոթքները եւ մտահոգությունները, եւ դրած եմ քու առջևդ, դուն մեր հայրն ես, հետևաբար հոգա ոչ թե միայն իմ անձնական հարցերս, ոչ թե միայն իմ անձնական մտահոգություններս, այլ հոգա ասոնց բոլորը, որովհետև դուն բարդավոր ես, դուն բարդավոր ես մեզի հոգալ, քանի որ մենք քեզ հայր գոչենք, մենք քեզ գնդունինք որպես հայր, եւ դուն մեր բոլոր հանցանքներով, մեր բոլոր դերություններով ընդունած ես որպես որդի, հետևաբար քու պատասխանատվությունը թե, եւ դուն պատասխանատվությանդ մեջ մենք վստահ ենք, որ չես թերանալ։ Մենք որպես մարդ գրնանք թերանալ, թերություններ ունենալ, բայց դուն գիտակից ես մեր այդ թերություններուն, եւ վստահ ենք, որ այդ թերությունները պիտի անդեսես եւ մեզի պիտի ներես։
մեկ այլ քաղապարմը, որ գուզեմ ձեզ հետ բաժնել։ Մենք ինչքանալ գիտակցինք, ինչքանալ ըմբռնենք, ինչքանալ մեր հավատքը զորավոր լա, որ մենք ըսկանք այդ Աստուծո ունեցած հայրական խնամքը մեր նկատմամբ, մենք պիտի չգրնանք ըմբռնել այս մեր եւ հայր Աստուծո միջև եղած այս հայր եւ որդի հարաբերության իսկությունը եւ ճշմարտությունը, մինչեւ որ մենք երկինք չերթանք եւ դեմ հանդիման չքանք այդ հորը հետ վայելելու եւ գիտակցելու եւ շոշափելու այդ հայրական սկացումը, որ Աստված ունի մեր նկատմամբ։ Նայեցեք, Պողոս Արաքյալը գեղեցիկ խոսք ունի։ Գսե մենք հիմա ամեն ինչը գտեսնենք հայելիին մեջ, հայելիի ընդմեջ են։ Գիտակցինք, գհասկնանք, գմբռնենք, սակայն այս բոլորը հայելիմը ընդմեջ են։ Բայց բիդիկա ժամանակը, երբ որ մենք երգին երթանք, այնտեղ ամեն ինչը պիտի տեսնենք այնպես, ինչպես որ է, եւ պիտի հասկնանք Աստուծո նախախնամությունը եւ Աստուծո ողորմությունը եւ խնամակալությունը մեր նկատմամբ որպես իր որդիները։ Հայր մերի մեջ զանազան շնորներ եւ բարգեւներ կան, որոնք գդրվի մեզի։ Եվ այդ շնորներու կամ այդ բարգեւներուն մի քանին է միայն, որ գուզեմ ցեզի նաեւ մասնագից դարձնել եւ ցեզի հետ միասին խորհրդակցիլ այդ մասին։ Առաջին բարգևը կամ առաջին շնորը, որ մենք կստանանք, ողորմությունն է եւ մեղքերու թողությունն է։ Այդ շնորը մեզի դրված է հայր մերի ընդմեջ։ Այսինքն, երբ մենք հայր մերը գարդասանենք, մենք գիտակցինք, թե հայր մո ունինք, եւ այդ հայրը Աստված է, եւ Աստված գողորմի մեզի, եւ Աստված մեզի գարցագե մեր արորյա մեղքերեն։ Սա շատ կարեւոր է, եւ շատ հաճախ, երբ մենք չենք աղոթեր, պատճառներ գլան չաղոթեր։ Գիտեք ինչ են պատճառները։ Անշուշտ իմ խոսքս անոնց մասին չէ, որոնք լրիվ հերու են հոգևոր կյանք են, լրիվ հերու են եկեղեցի են, հերու են աղոտք են, այլ մենք կխոսինք մեր մասին և ձեր մասին, որոնք այսօր դուք ինձ հետ այստեղ ներկա եք, ձեր մեջ նախանցախնդրությունը գա հավատքի նկատմամբ, թե չէ դուք այսօր այստեղ չէիք լար մեզ հետ։ Եվ մենք շատ հաճախ ինչու գթերանանք աղոթքի մեջ։ Ոչ թե որովհետև մենք չենք ուզեր աղոթել, ոչ, այլ հիմնական պատճառը այն է, որ մենք շատ հաճախ գիտակցինք մեր մեղքերուն, և մենք մեր անձերու նկատմամբ ադելությամբ լեցված ենք։ Սկուշ, ուրիշի նկատմամբ չէ այդ ադելությունը, այլ մեր անձերու նկատմամբ։ Ինչու? Որովհետև մենք գիտակցինք, թե մենք մեղավոր ենք։ Մենք գիտակցինք,
Դեմենք զաստված հայր գոչելու այդ արժանիքը չունինք։ Մենք գիտակցինք, թե մենք անարժան ենք Աստուծո արչև ձունգի քալու եւ աղոթելու եւ զաստված հայր գոչելու։ Եվ գիշեք, ես անգամ անցյալ անգամ գարձեմ ցեզիսի վարկ սրբոցի մեջ կարտացած եմ սուրբերու մասին, որոնք երբ որ ձունգի գուկային եւ դերունական աղոթ կգուզեին արդասանել, երբ որ պիտի սկսեին հայր մեր լսելու, գիտակցելով այդ հայր բարի, որ կարդասանեին, կսկսեին լալ, եւ այդ հայրը իրենց բերանեն չեր ելեր այդ բարը, որովհետեւ մեծ պատասխանատու բար մնի։ Եվ կարծեք, թե մենք ալ ոչ թե որովհետեւ սուրբեր ենք, բոլորս ալ սուրբեր չենք, բոլորս ալ մեղավորներ ենք եւ սրբության գծկտինք անշուշտ, սակայն մենք ալ շատ հաջող գիտակցինք մեր մեղքերուն եւ գիտակցինք մեր անարժանության եւ չենք հանդգնիր աղոթել։ Եվ անոր համար է, որ շատ հաջող մենք մեզ հերույի գտնենք աղոթքին։ Աշուշտ թե չառնալ իր բաժինը ունի, սատանանալ մեզ կփորձե, եւ սատանան կփորձե մեզ հերացնել աղոթքին եւ մեր ականջներում է զննա։ Եվ գսե որ ինչ պիտի աղոթես, ուր պիտի երտաս աղոթես։ Մորցար թուն այսօր ինչրիր, մորցար աչքերդ ուր կացին եգան, մորցար ականջներդ ինչ լսեցին, մորցար ինչ չար քորձեր գադարեցիր քու ծրդովդ, մորցար այս ինչ սդախոսությունը ըրիր, ինչ պիտի երտաս աղոթես։ Մի երտար, Աստված քեզ չի լսեր։ Եվ անալ պատճառները մեկն է, որ մենք շատ հաջող չենք աղոթեր։ Սատանան գահաճողի մեզ խապել, եւ մենք գահաճողինք մենք մեզ խապել, թե մենք անարժան ենք եւ անքիդագից գտարնանք Աստուծո հայր գոչումին եւ մեր դիրքորոշումին որպես որդիներ եւ գանքիդակցինք, որ Աստված պատրաստ է մեզի ընդունիլ մեր բոլոր թերություններով։ Ով է, որ բժշկի գարիկ ունի, հիվանդներն են, որոնք բժշկի գարիկ ունին, առողջները բժշկի գարիկ չունին։ Հետևաբար մենք շատ հաջող մենք գադենք մեր անձերը, եւ այդ ադելության պատճառով է, որ մենք մեզ աղոթքեն հերու կբահենք, որովհետև մենք մեզ անարժաններ կհամարենք։ Եվ դագավին մի քանի օրեր առաջ էր գարտայի հետաքրքրական պատմություն մներ։ Գսե մեղավոր գիմը դարձի եկավ։ Եվ վանքի մեջ գնաց եւ աբաշխարեց, եւ այնտեղ հոգևոր հայր մ ունեցավ։ Եվ իր հոգևոր հորը հարցուց ասավ, հայրը ասավ, քանի անգամ օրը պետք է ես հայր մեր ասեմ, հայր մերը արդասանեմ։ Եվ այդ հոգևոր հայրը իրեն ասավ, ինչ ես դուն հայր մեր պիտի արդասանես, դուն իրավունք ունիս հայր մեր արդասան, անշուշտ դաստիարակչական մեկ եղելություն մնե կամ պատմություն մնե վարկ սրբոց մեջ, եւ այնտեղ ուզեց այդ վանահայրը ուզեց, որ այդ գինը գիտակցի իր անարժանության, եւ իրեն ասավ, որ դուն ինչ հայր մեր գուզես արտասանել, դուն Աստված հայր գոչելու իրավունք ունիս, հասար այն աստիճանին, լավ ասավ, ինչ կրնամ ասել, ասավ, ինչ գուզես ասե, եւ գինը սկսավ դարիներ աղոթելու ժամանակ հայր մեր չսել, այլ ասել, ով իմ արարիչս, որ երգինքն ես, Սուրբ Ալլա անունդ, ով իմ ստեղծիչս, որ երգինքն ես, ով, եւ այսպես հոմանիշներով սկսավ աղոթել դարիներ, մինչեւ որ օրը եկավ եւ ասավ, վանահոր ասավ, ով հայր ասավ, ես գուզեմ այլևս հայր մեր ասեմ, գարոդ եմ այդ բարին, այն ժամանակ ասավ իրեն, գրնաս հայր մերը արդասանել,
Եվ մեծ պատասխանատվությամբ եւ մեծ համատկով այդ կինը արդասանեց հայր մերը եւ արդեն գսվի որ անգե մի քանի օրեր վերջ իր հոգին ավանդեց եւ երգին գնաց։ Ուրեմն մենք նույնիսկ եթե գիտակցինք մեր անարժանության զաստված հայր գոչելու, մենք պետք չէ թաթրինք աղոթելը։ Նույնիսկ եթե մենք գիտակցինք մեր անարժանության եւ անբիդանության որդիներ լալու, մենք պետք չէ թաթրինք Աստծո աղոթելը եւ հայր գոչելը, որովհետեւ վստահ ենք, որ Աստված մեզ բերի ընդունի այնպես, ինչպես որ մենք ենք, եւ որովհետեւ մեր մեղքերու քինը վճարված է։ Անցեր անգամ ցեզիսի մեր ամեն մեկ մեղքը, որ գործենք, այդ մեղքը վճարված է Քրիստոսի արյունով, վճարված է, եւ Քրիստոսի արյունը, ինչպես գսի Արաքյալը, մեզ գբրգե բոլոր մեր մեղքերեն եւ մեր հանցանքները։ Եսայա մարգարեության մեջ 50-րդ գլխուն մեջ քեղեցիկ մեկ համար մգա։ Անշուշտ երկրորդ շնորը, որու մասին հիմա պիտի խոսիմ, հովության շնորն է, այսինքն Աստված մեր հովիվն է։ Եվ Սաղմոսակիրը ինչ գսե, գսե դերը իմ հովիվս է, եւ ես ոչ մեկ բանի գարիկ պիտի չունենամ։ Ասի քեղեցիկ Սաղմոսներեն մեկն է, սակայն Ասոր համազոր մեկ խոսք մգա Եսայա մարգարեության 50-րդ գլխուն մեջ։ Ցեզի գտելատրեմ, որ այսօր անպայման այդ գլուխը գարտակ, որպեսի գիտակցիկ այդ հորը բարտականություններուն կամ հորը սիրույն հանդեպ իր զավակներուն։ Գսե, մինչև խոր ձերություն ես ցեզի գշալգեմ, մինչև խոր ձերություն ես ցեզի գշալգեմ։ Երևա գայեցեք, ոյև է մեկ մարմնավոր մարդմը իր զավակը գշալգե մեկ տարի, երկու տարի, հինգ տարի, վեց տարի, արդեն անգե վերջ մեծած գլա հայրը, եւ իր մեջքը այլևս չի թիմանար այդ ծանրությունը շալգելու։ Եվ եթե իր երեխային շալգե 15-20 տարեկանին, 50 տարեկանին, 60 տարեկանին, արդեն մինչև այդ տարեկին հասնի, հորը ձունգերը թուլցած գլան եւ իր մեջքը չարտված գլա եւ վրան ոչ մեկ ուժ մնացած չլար, ոյև է մեկ երկրավոր հայր այդ չի գրնարնել, բայց Աստված գսե, ես ցեզ գշալգեմ մինչև խոր ձերություն։ Այդ օրեն գսե, որդուք ձեր մորը արկանդի մեջն էիք, ես ցեզ շալգած եմ եւ գշարունակեմ ցեզ շալգել մինչև խոր ձերություն։ Ինչ քեղեցիկ խոստում մնե, որ Աստված մեզի գուդա, որբեսի մենք մեզ աբահով ըսկանք։ Եվ ճիշտ այս է մեր թերությունը։ Մենք հազիվ թե քիչ մեծնանք հասակով, քիչ մեծնանք մեր ունեցվածքով, քիչ մեծնանք, ասենք, կամ աբահով ըսկանք մեր առողջությամբ, մենք կգարձենք, որ մենք, այլևս մենք մեզ գրնանք վստահիլ, եւ ոչ մեկ բանի գարիկ չունինք, եւ նույնիսկ Աստուծո գարիկը չունինք։ Սակայն մենք գմորնանք, թե եթե մենք ոտքի ենք, մենք ոտքի չենք։ Եթե մենք գկալենք, մենք քալել չենք գիդեր, այդ քալելու կարողությունը չունինք։ Մենք գանք գիտակցինք ճշմարտությամը, որ Աստված ինքն է, որ մեզ շալգած է։ Երկրակունտը չէ, որ մեզի շալգած է։ Մեր ոտքերը չեն, որ մեզի շալգած են։ Աստված ինքը մեր մորը արքանդեն
մեզ որդեգրած է և մեզ վերցուցած է իր թևերուն վրա։ Այսինքն, այլ խոսքով, ես կտեսնեմ, որ Եսայա մարգարեության մեջ այս խոսքը Աստված մեզի գշպացնե, գուզե շպացնել, գուզե ասել, դուք իմ շպացած բզդիկներս եք, դուք իմ չարաջջի բզդիկներս եք, ես գիտեմ, որ չարություն պիտի ունենաք, ես գիտեմ, որ անհնազանդություն պիտի ունենաք, սակայն երբ որ իմ գարիկս ունենաք, ես ձեզի շալգած եմ և հոր մնման ձեզ պիտի խնամեմ և մինչև խոր ձերություն ձեզի պիտի հետևիմ և պիտի շալգեմ մինչև հասնիկ երկնքի արկայության։ Դարձյալ քանի մը գեդեր կան, որոնք գրած եմ այդ մասին ուզած եմ խոսիլ, սակայն պիտի բավարարվի միայն մեկ վերջին գետնալ ասեմ և այսպեսով այսօր ավարտենք։ Մենք հայր գոչենք Աստված և գքիդակցինք, որ մեր դունը ոչ թե միայն այս աշխարի վրա, այս աշխարի վրա մեր դունը, բոլորիս դունը եկեղեցին է։ Սակայն նաև գքիդակցինք, որ մեկ այլ դուն ունենք, որ Աստված պատրաստած է մեզի համար։ Եվ անոր համար է, որ մենք գսենք, հայր մեր, որ երկինքն ես։ Մենք պետք է գիտակցենք, թե մեր բոլորի դունը երկինքն է։ Եվ այդ հայրը, որում մենք կհավատանք, որում մենք կբաշտենք, որուն մենք գնդունինք, որպես հայր երկինքի մեջն է, և բոլորս պիտի հավաքվինք այդ հորը շուրջը և մեկ ընտանիքի մեջ պիտի ապրենք։ Իսկ ի վերջո, վստահ եմ ձեզ մեզ շատեր անդրադարձած են մանավանդ բադարակներու ընթացքին, երբ որ հայրմերը արդասանելու բահը գուկա, այնտեղ բադարակիչ կհանան քեղեցիկ խոսքեր գսե։ Եվ գուզեմ եկող բադարակին, երբ երթակ, անպայման հիշեք իմ այս խոսքերս և ապրիկ այն ինչ որ բադարակիչ կհանան գսե հայր մերեն առաջ։ Գսե և դուր մեզ համարցագացային պարպարով պանալ սպերանս մեր, գարտալ արքեզ երկնավորդ հայր երկել եւ ասեմ ամեն մարդ գրնա հայր մերը արդասան է ամեն մարդ նույնիսկ ոչ քրիստոնյան գրնա ավետարանը բանա եւ հայր մերը արդասան է քրիստոնյանալ հայր մերը գրնա արդասան է օրը հազար անգամ սակայն բադարակիչի այդ հրավերը հայր մեր գարտալու, երբ գսե մեզի դուր այդ համարցագությունը, որ մենք քեզի հայր կոչենք, և ասենք հայր մեր։ Եվ այդ խոսքերով պագեմ իմ խոսքս, մենք նաև գարիք ունինք, համարցագություն խնդրելու, համարցագություն ունենալու, զաստված հայր կոչելու և զաստված հայր ընդունելու։ Աստուծո զաստված հայր կոչելը պարմը չէ, նախատասություն մը չէ, զաստված հայր կոչելը բարդաթրված չէ մեր վրա, այլ ընդհակառակը մենք անարժան ենք զաստված հայր կոչելու։ Մենք պետք ունենք համարցագություն ունենալու, որպեսի մենք մեր բերանը փանալով երկնավոր հորը կոչել հայր մեր։
Այսպեսով բիդի պագեմ իմ այսօրվան խոսքս ցեզի, շնորհակալ եմ ձեր ուղղընթրության համար, անգամ եւս գողջունեմ ցեզ կանադային, տորոնտոյեն, եւ պարկ կուդամ աստուծո, որ աստված որբես հայր, որբես խնամակալ, ամպաժան եղավ մեզ մե, եւ նույնիսկ օվգիանոսներեն անդին մեզի հնարավորությունը դրվեցավ ցեզի հետ որբես մեկ ընտանիք, որբես մեկ երկնավոր հոր զավակներ հանդիպելու եւ մեր պերանները բանալով ասելու հայր մեր, որ հերգինս ես, սուրբ եղիցի արունքո, եգեսե արկայությունքո, եղիցին գամքո, որբես հերգինս եւ հերգրի, զհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որբես եւ մեկ, թող մերոց պարդավանած, եւ մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգիա զմեզի չարեն, զիքոյ արդյայություն, եւ զորություն, եւ պարկ հավիդյանս հավիդենից ամեն, երդակ խաղաղությամբ, եւ դեր Հիսուս Քրիստոս ծեր բոլորին հետ լա, ամեն։ Միայն հիշեցնեմ, այսօր երեգոյան բանախոսություն ունինք այստեղ Տորոնտոյի մեջ երեգոյան ժամը 8-ին, իմ Facebook-յան էջի վրա հայտարարությունը թրված է ժամը եւ հասցեն, անոնք, որոնք բարեկամներ ունին այստեղ ապրող Տորոնտոյի մեջ, կամ եթե ձեր մեջ կան Կանադայի Տորոնտո քաղաքի մեջ ապրողներ, ձեզ գսպասեմ մասնագից դառնալու մեր այսօրվան բանախոսության։ Աստված օրհնե ձեզ, բարի օր մեզի այստեղ, եւ բարի գիշեր մեր Հայաստանի եւ մեր Եվրոպայի, Ռուսաստանի մեջ ապրող մեր բոլոր հայրենիներու։ Բարի գիշեր եւ ծիրոջ խաղաղությունը եւ շնորհքը ձեզ մեր յուրաքանչյուրեն ամբաղասլա, ամեն։ Ցտեսություն։ Այսօր հարցումներ պիտի չկարենամ առնել ժամանակի չգոյության պատճառով, ձեր հարցումները բահեցեք եկող անգամվան եւ մեծ սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցումները։ Ցտեսություն եւ մինչ նոր հանդիպում եկող երեքշաբթի օրը, հույսով եմ, եթե խանգարող բամը չեղավ, ցտեսություն։ Աստված օրհնեց ձեզ բոլորիդ։